քննարկվում է դատական նիստը հրավիրել ինչ ժամանակահատվածով հրավիրել։ Բացառապես այդ հանգամանքին է վերաբերել։ Չեմ նեղացվում դատական նիստերը ցկցկելու, այդ մեմ այն հանգամանքը, որ տուժող կոմինոտ այն դիրկոշն է, որ Լևոն Երանոսյանի իր իրեն արտարացվածի կարգավիճակ է ձեռք բերել, և ընդհանուր առմամբ ի վերջո այնքան տուժող է մարմնական վնասված տալու, և նրա դեմքից երբևիցե ժպիտը չի վերանում։ Լավ, ժպիտն է, մի րոպե, սպասեք, նախ ժպիտը բոլոր էմոցիաները խնդրում եմ վերացրեք հիմա։ Վերացրեք։ Հարգելի տեսնում եք։ Հասկանալի է, մի րոպե։ Դարիներ շարունակ ցավոք։ Հարգելի տուժողի ներկայացուցիչ, մի րոպե։ Լռություն պահպանեք դատական նիստերի դահլիճում, առանց դատարանի թույլտվության որևէ մեկը չխոսի։ Երանոսյան, ժպիտ առաջարկություն չկա, որևէ էմոցիա առհասարակ չկա, բոլորին ուղղում այս խոսքը, իսկ ինչ վերաբերում է մեղքի հանգամանքին, հա, ինչը դուք նշում եք, նշեմ, որ այս պահին որևէ կերպով չի քննարկվում անձի մեղավորության անմեղության հարցը, ընդամենը հարգելի դատավարության մասնակիցներ, խնդրում եմ ձեր դիրքորոշումները հայտնեք, բացառապես հաջորդող դատական նիստ նշանակելու, հրավիրելու վերաբերյալ։ Այստեղ այս պահին չի քննարկվում մեղավորության կամ անմեղության հարցը։ Ընդհանրապես կազմակերպչական առումով քննարկում ենք հաջորդող դատական նիստի մասը։